ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը վարչական արձակուրդի է ուղարկել Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ավելի քան 100 աշխատակցի։ Այս մասին հայտնել է ամերիկյան CNN հեռուստաալիքը հղում անելով իր աղբյուրներին։ Ազգային անվտանգության խորհրդի աշխատակազմի ղեկավար Բրայան Մաքքորմակը էլեկտրոնային նամակ է ուղարկել, որում տեղեկացրել է կասեցված աշխատակիցներին, որ նրանք 30 րոպե ունեն աշխատավայրը լքելու համար, ասվում է հոդվածում։ Հեռուստաալիքի տվյալներով նույն նամակում աշխատակիցներն տեղեկացվել է, որ նրանք կարող են ավելի ուշ վերցնել իրենց իրերը, եթե այդ օրը բացակայեն աշխատանքից։ $590,000 հափշտակությանը կազմակերպել ու իրավապահներին ինքնախոստովանական ցուցմունքը տվել է հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություններից մեկի պետի ժամանակավոր պաշտոնակատար Գոր Թադևոսյանը։ Տեղեկատվության համաձայն այս պահին ձերբակալված է 2 անձ, սակայն ձերբակալությունները շարունակվում են։ Ավելին, այնպես են պլանավորել ենթադրյալ հանցագործները, որ անգամ իրենց բռնվելուց հետո իրավապահները հափշտակված գումարը չգտնեն, սակայն գումարի զգալի մասը հայտնաբերված է։ Օպերացիան իրականացրած Հակակոռուպցիոն կոմիտեի, ազգային անվտանգության ծառայության և ներքին գործերի նախարարության աշխատակիցները բացահայտել են, որ կոմիտեի շենք մտած անձը սիլիկոնե դիմակ է կրել և այլ կերպար ստացել։ Ռուսական բազմաֆունկցիոնալ մեկտեղանի Su-57 կործանիչը հագեցվել է արհեստական բանականության օգնականով, որը ըստ էության երկրորդ օդաչուն է։ Այս մասին հաղորդում է ՌԻԱ Նովոստին, հղում անելով Ռոսօբորանէքսպորտի աղբյուրին։ Ռուսաստանի Միացյալ ավիաշինական կորպորացիան ներդրել է արհեստական բանականության համակարգ Su-57 բազմաֆունկցիոնալ մեկտեղանի գաղտնի կործանիչի օդաչուներին աջակցելու համար, հայտնել է գործակալության աղբյուրը։ Ըստ ՌԻԱ Նովոստիի համակարգը, որը օդաչուին ակնարկներ է տալիս քրիտիկական պահերին, կարտահանվի նաև այլ երկրներ։ Արհեստական բանականության օգնությամբ օդաչուն կկարողանա կենտրոնանալ մարտական սցենարներում ավելի կարևոր խնդիրների վրա, ինչպիսին է զենքի օգտագործումը։ Եվրամիությունը շարունակում է պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ, վախենալով իր հեղինակության համար։ Նոր սահմանափակումներ չներդնելը կնշանակի եվրոպացի առաջնորդների անօգնականությունը սեփական ընտրողների աչքերում։ Այս մասին ՏԱՍՍ-ին ասել է Դաշնային խորհրդի միջազգային հարցերով կոմիտեի անդամ, Դոնեցկի ժողովրդական հանրապետության արտաքին գործերի նախարարության նախկին ղեկավար Նատալիա Նիկանորովան։ Եվրոպայի կողմից նոր հակազդեցություններ չձեռնարկելը ներքին լսարանի աչքում կթվա, թե ինքն էլ է անօգնականություն դրսևորում, ընդգծել է նա։ Նրա խոսքով Ռուսաստանի դեմ պատժամիջոցների կիրառումը չի ունեցել այն ազդեցությունը, որի հույսն ուներ Բրյուսելը։ Միևնույն ժամանակ Եվրոպայի համար ամեն անգամ ավելի ու ավելի դժվար է դառնում միասնության հասնել Ռուսաստանի Դաշնության դեմ նոր սահմանափակումների հարցում։ Մայիսի 20-ին Եվրամիությունը հաստատեց Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 17-րդ փաթեթը։ Մեծ Բրիտանիայում հայտարարել են, որ Ռուսաստանը ենթադրաբար կարող է ներգրավված լինել Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերի տան հրկիզման գործում։ Այս մասին հայտնել է Financial Times-ը, հղում անելով թագավորության կառավարությունում իր աղբյուրներին։ Բրիտանական անվտանգության պաշտոնյաները հետաքննում են, թե արդյոք Ռուսաստանը ներգրավված է եղել Սթարմերի հետ կապված գույքի հրկիզումների մեջ, ասվում է զեկույցում։ Times թերթը հաղորդել է Սթարմերի տանը մայիսի 12-ին բռնկված հրդեհի մասին։ Ըստ պարբերականի հրդեհը վնասել է շենքի մուտքի դուռը։ Տունը, որտեղ վարչապետը ապրել է գրեթե 20 տարի, նախքան Դաունինգ Սթրիթում գտնվող իր պաշտոնական նստավայր տեղափոխվելը, գտնվում է Լոնդոնի հյուսիսում, Countess Road-ում։ ԶԼՄ-ների հաղորդագրությունների համաձայն Մեծ Բրիտանիայի վարչապետը վարձակալության է տվել իր տունը։ ԱՄՆ-ն և Արևմուտքի մյուս երկրները մտահոգված են Ռուսաստանի և Չինաստանի հետ Մալայզիայի մերձեցմամբ, այս մասին հայտնում է South China Morning Post պարբերականը։ Մալայզիայի վարչապետ Անվար Իբրահիմի դիվանագիտական նախաձեռնությունները տարակուսանք են առաջացրել Մալայզիայի դիտորդների շրջանում։ Նրանք մտահոգված են Մալայզիայի առաջնորդը չափից ավելի է մտերմանում Չինաստանի և Ռուսաստանի հետ։ Նշված է հաղորդագրության մեջ։ Նշվում է, որ Մալայզիայի ղեկավարը ձգտում է դիվերսիֆիկացնել առևտրային հարաբերությունները, ինչին աջակցում է Ռուսաստանը, որը ցանկանում է դառնալ Կուալա Լումպուրի գործընկերը։ Միևնույն ժամանակ Մոսկվան նաև հանդես է գալիս BRICS-ին Մալայզիայի միանալու օգտին։
Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը մայիսի 26-ից 27-ը աշխատանքային այցով կլինի Ռուսաստանում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հրավերով։ Այս մասին հայտում է TRT Global-ը։ Այցի ընթացքում նախատեսվում է Ֆիդանի ընդունելությունը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից։ Նշվում է, որ բանակցությունների հիմնական թեման կլինի Թուրքիայի դերակատարումը ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման գործում։ Ինչպես 2024 թվականին, այնպես էլ 2025 թվականին դատարանն անվավեր է ճանաչել կարմիր գծերի թանկացումը։ Մայր Հայաստան ավականու խմբակցության բողոքը բավարարվել է։ Այս մասին գրել է Մայր Հայաստան ավականու խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյանը։ Բանակը համալրելու համար ոչ թե պատժողական քաղաքականություն պետք է որդեգրել, այլ խրախուսական։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է անձնագրային եւ վիզաների վարչության նախկին պետմնացական Բիչախչյանը։ Ինչ եք ուզում անել, նոր ծնված երեխային ասում ենք դու գումարային պարտքով ես ծնվում, հակառակը պետք է անել, ով 1 տարի ծառայի ստանա 10 միլիոն, 2 տարի ծառայի 20 միլիոն։ Պետություն քաղաքացի հարաբերություններում փոխադարձ պարտավորության կապը պետք է ամրագրել։ Պետություն, ես քեզ տալիս եմ զինվոր, դու էլ զինվորի կյանքը բարելավի։ Բոլորիս էլ հայտնի է, որ բանակի համալրման խնդիր ունենք, բայց սա լավագույն լուծումը չէ։ Գույքային տարբերակում դնելով հասարակությունն ու բանակը բաժանում ենք աղքատների ու հարուստների։ Խորը վերլուծեք, փոփոխությամբ արտագաղթը չխթանեք ավելի։ Բացի այդ, փոփոխությունը հակասահմանադրական է, որի մասին գրված է հենց ազգային ժողովի կողմից տրված եզրակացությունում։ Ինչպես քաղաքացիություն ստանալը, այնպես նաև դադարեցնել անձի սահմանադրական իրավունքն է։ Գույքային խտրականությամբ արգելվում է տարբերակում դնել, ով հարուստ է, իրավունք ունի փոխել քաղաքացիությունը, ով աղքատ է, ծառայի հարուստներին։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին մեկնաբանել է ՌԴ-ի կողմից Ուկրաինային ուղղված համակցված հարվածը դժվար գիշեր արտահայտությամբ։ Քաղաքական գործչի խոսքով Ուկրաինայի վրա հարձակվել են 250 հարվածային ԱԹՍ-ներ եւ 14 բալիստիկ հրթիռներ։ Պայթյունները հնչել են Օդեսայի, Վիննիցիայի, Սումիի, Խարկովի, Կիևի եւ Դնեպրի շրջաններում։ Գերմանիան պետք է Լիտվայից դուրս բերի Բունդեսվերի բրիգադը, որը տեղակայված է Ռուսաստանի հետ սահմանին։ Նման պահանջով հանդես է եկել Գերմանիայի падգամավոր Սառա Վագենկնեխտը։ Մենք պահանջում ենք Բունդեսվերի հեռացումը Լիտվայից, դա շատ ավելի խելամիտ կլիներ, քան Ռուսաստանի դեմ պատժամիջոցների հերթական փաթեթի սահմանումը, հայտարարել է падգամավորը։ Նրա խոսքով պետք է դասեր քաղել պատմությունից եւ ռազմատենչ հայտարարությունների փոխարեն կարգավորել հարաբերությունները Մոսկվայի հետ։ Եմեն ոչ մի կերպ չի մեկնաբանել Ռուսաստանի շրջանների վրա Ուկրաինայի զինվորական ուժերի դրոնների հարձակումները, որոնք ուղղված էին բնակչության ահաբեկմանը, նշել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Նրա խոսքով գերեզմանային լռություն հաջորդել էր նաև հաղթանակի օրվա նախաշեմին Մոսկվայի եւ Ռուսաստանի այլ շրջանների վրա ԱԹՍ-ների զանգվածային հարձակումներից հետո։ Այժմ այդ նույն ճարպոտ վարազները Փարիզում, Բերլինում եւ Լոնդոնում վայրի ճիչ կբարձրացնեն ուժի անհամաչափ օգտագործման 30-օրյա հրադադարի հրատապ անհրաժեշտության եւ Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների մասին, հավելել է փոխնախագահան։ Ուկրաինայում հատուկ գործողությունը կավարտվի նրանով, որ Կիևը ստիպված կլինի ստորագրել կապիտուլյացիան։ Հակամարտության նման ելք է կանխատեսել ԱՄՆ կենտրոնական հետախուզության վարչության նախկին վերլուծաբան Լարի Ջոնսոնը։ Ոմանք ասում են, որ Ռուսաստանը ստիպված կլինի զիջումների գնալ, ոչ ՌԴ-ն կհաղթի եւ Ուկրաինան ստիպված կլինի անվերապահորեն հանձնվել, ասել է նա։ Նրա խոսքով Ռուսաստանի կողմից զիջումների անհրաժեշտության մասին խոսակցությունները ավելի ուժեղ կողմին թուլացնելու փորձեր են։ Ջոնսոնը հավելել է, որ Ուկրաինայի ներկայիս իրավիճակի համար պատասխանատու են ԱՄՆ-ն եւ ՆԱՏՕ-ի երկրները, քանի որ առանց նրանց օգնության հակամարտությունն այդքան հեռուն չէր գնա։ Միայն լրացուցիչ պատժամիջոցները կստիպեն Ռուսաստանին դադարեցնել կրակը։ Հրադադարի նման միջոց է առաջադրել Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին։ Միայն լրացուցիչ պատժամիջոցները կստիպեն Մոսկվային դադարեցնել կրակը, հայտարարել է նա։ Ուկրաինայի նախագահն ընդգծել է, որ Կիևը նոր պատժամիջոցային քայլեր է սպասում ԱՄՆ-ից, Եվրոպայից եւ իր բոլոր գործընկերներից։ Ռուսաստանի ռազմաարդյունաբերական համալիրը ստացել է տասնյակ միլիարդավոր դոլարների պատվերներ, հայտարարել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը։ Զենք եւ ռազմական տեխնիկայի տեսակների մեծ մասն անընդհատ կատարելագործվում եւ արդիականացվում է, ինչը զգալիորեն բարձրացնում է դրանց մարտավարական եւ տեխնիկական բնութագրերը հեռահարության, ճշգրտության եւ կրակի վնասի առումով։
Ռուսաստանը պահպանում է իր առաջատար դիրքը համաշխարհային զենքի շուկայում, լինելով արտահանողների հնգյակում։ Նման ցուցանիշը եւս մեկ անգամ հաստատում է արտադրվող ռազմական արտադրանքի որակը, հուսալիությունը եւ արդյունավետությունը։ Ռազմական գործողությունների վարման ռուսական փորձը, ներառյալ մարտավարության փոփոխությունները եւ սպառազինության տեխնիկական կատարելագործումն ուշադիր ուսումնասիրվում է արտերկրում։ Համաշխարհային զենքի շուկայի ապագան կայանում է առաջադեմ մշակումների, այդ թվում արհեստական բանականության կիրառման մեջ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կմասնակցի Հաագայում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին եւ նրա հիմնական ուղերձը կլինի կոչ անել դաշնակիցներին զգալիորեն ավելացնել պաշտպանության ծախսերը, հայտարարել է ՆԱՏՕ-ում ԱՄՆ դեսպան Մեթյու Ուիթաքերը։ Մենք ակնկալում ենք, որ նախագահ Թրամփը կմասնակցի Հաագայում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին։ Հիմնական ուղերձը կլինի ֆինանսական բեռի բաշխումը։ Նախագահը հստակեցրել է, որ եվրոպացի եւ կանադացի դաշնակիցները պետք է համապատասխանեն Միացյալ Նահանգներին պաշտպանական ծախսերի առումով, ասել է նա։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Հռոմի Պապ Լևոն 14-ին հրավիրել է այցելել կազմակերպություն, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի մամուլի խոսնակի տեղակալ Ֆարհան Հաքը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը մասնավորապես պատրաստակամություն է հայտնել զարգացնելու միավորված ազգերի կազմակերպության երբ Սուրբ Աթոռի միջև համագործակցությունը։ Գլխավոր քարտուղարը հրավիրել է Նորին Սրբությանը այցելել միավորված ազգերի կազմակերպություն։ Նա անհամբեր սպասում է Նորին Սրբության հետ հանդիպմանը, քննարկելու համատեղ ջանքերը մեր անհանգիստ աշխարհում ընդհանուր արժեքները առաջ մղելու համար, ասել է Հաքը։ Համբուրգի կենտրոնական կայարանում դանակով հարձակման զոհերի թիվը հասել է 12-ի 3-ի կյանքը վտանգի տակ է, հայտնում է NDR-ը։ Հրշեջ ծառայության խոսակի խոսքով 3 մարդ ստացել է կյանքին սպառնացող վնասվածքներ, 3-ը լուրջ, իսկ 6-ը թեթև վնասվածքներ, հաղորդում է NDR-ը։ Ավելի վաղ Բիլթերթը հայտնել էր, որ 8 մարդ վիրավորվել է, իսկ 1 կին ձերբակալվել։ Իր հերթին քաղաքային ոստիկանությունը մինչ այժմ միայն հաստատել այն փաստը, որ կայարանում ուժեղացված ծառայություն է իրականացվում։ ՄԱԿ-ը ողջունում է Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև գերիների փոխանակումը եւ հույս ունի, որ այն կշարունակվի, հայտարարել է համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղարի մամուլի խոսակի տեղակալ Ֆարհան Հաքը։ Մենք հույս ունենք, որ ռազմագերիների փոխանակումը կշարունակվի եւ կդառնա իրավիճակի լիցքաթափմանն ուղղված ընդհանուր ջանքերի մի մասը, ասել է Հաքը պատասխանելով ՌԻԱ Նովոստիի հարցին։ Ռուսաստանը վերադարձել ուկրաինական գերությունից 270 զինծառայող, ինչպես նաեւ 120 քաղաքացիական անձիկ, այդ թվում Ուկրաինայի զինված ուժերի կողմից գերեվարված Կուրսկի մարզի քաղաքացիական անձանց։ Փոխարենը ուրբաթ օրը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ ուկրաինացի 270 ռազմագերի եւ 120 քաղաքացիական անձ է փոխանցվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նշել է, որ վերադարձված ռուս զինծառայողներն ու քաղաքացիական անձիկ այժմ գտնվում են Բելարուսում եւ նրանց տրամադրվել է անհրաժեշտ հոգեբանական եւ բժշկական օգնություն։ Ռուսական կողմի նախաձեռնած լայնածավալ փոխանակումը նախատեսվում է շարունակել առաջիկա օրերին։ Բաքվում տեղի է ունեցել Արցախի գերեվարված առաջնորդների դատավարության հերթական նիստը։ Այսօր հարցաքննվել է Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների Հարությունյանը խոսել է 2020 թվականին Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի անվտանգության խորհուրդների համատեղ նիստին մասնակցելու մասին։ Նա ասել է, որ 2020 թվականին ցանկանում էր բանակցել Ադրբեջանի հետ եւ վերջնական համաձայնության հասնել։ Հաջորդ դատական նիստը կկայանա մայիսի 26-ին։ Հիշեցնենք, հունվարի 17-ից Ադրբեջանում ընթանում է Արցախի նախկին ռազմաքաղաքական առաջնորդների գործով դատավարությունը։ Մեղադրյալների թվում են նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը, Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը եւ այլք։ Նախկին պետնախարար եւ բարերար Ռուբեն Վարդանյանի գործը քննվում է առանձին վարույթով։ Այսօր ժամը 10:40-ի սահմաններում ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության աշխատակիցները Մարմարի գետու Հրազդան ջեկի մոտակա կամրջի մոտ հայտնաբերել են մայիսի 4-ից որոնվող երեխայի դին։ Այս մասին գրել է ներքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Նարեկ Սարգսյանը։ Ցավակցում ենք փոքրիկի հարազատներին, համայնքի բնակիչներին, կիսում կորուսյան ծանր վիշտը, գրել է նա։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ուրբաթ օրը ստորագրել է մի շարք գործադիր հրամանագրեր, որոնք ուղղված են երկրի միջուկային էներգիայի արդյունաբերության արագացմանը, այդ թվում նոր ռեակտորների համար կարգավորիչ պահանջների մեղմացմանը եւ միջուկային էներգիայի արդյունաբերության եւ պաշտպանության նախարարության միջև համագործակցության ամրապնդմանը։ Սպիտակ տան կողմից միջոցառման հերարցակման համաձայն ամերիկացի առաջնորդը Օվալաձև աշխատասենյակում կայացած արարողության ժամանակ ստորագրել է ընդհանուր առմամբ 4 փաստաթուղթ։ Մեր առաջին հրամանը վերաբերում է պաշտպանական օբյեկտների, ինչպես նաև արհեստական բանականության վրա կենտրոնացած օբյեկտների համար անհավանական քանակությամբ էներգիայի անհրաժեշտությանը։ Այս հրամանը կարագասի նման օբյեկտներում մասնագիտացված միջուկային ռեակտորների հաստատումն ու ընդունումը, ասել է նա, առաջին հրամանը ստորագրելուց առաջ։ Նա նաև հավելել է, որ հրամանագիրը կստեղծի հատուկ ներկայացուցիչ պաշտոն Միացյալ Նահանգներում եւ ռազմավարություն միջուկային տեխնոլոգիաների արտահանման համար։ ԱՄՆ ֆինանսների նախարարությունը համաձայն Սիրիայի հետ գործարքներ կատարելու նոր լիցենզիայի չեղարկել է սիրիական ավիաընկերությունների, մի շարք բանկերի եւ նավագնացության ընկերությունների նկատմամբ պատժամիջոցները, սակայն նշել է, որ Ռուսաստանի, Իրանի եւ Կորեայի ժողովրդական դեմոկրատական հանրապետության հետ գործարքները շարունակում են արգելված մնալ։ Այս ընդհանուր լիցենզիան թույլ չի տալիս Ռուսաստանի Դաշնության կառավարության, Իրանի կառավարության, Կորեայի ժողովրդական դեմոկրատական հանրապետության կառավարության համար կամ նրանց անունից որևէ գործարք կատարել կամ կապված լինել ապրանքների, տեխնոլոգիաների, ծրագրային ապահովման միջոցների ֆինանսավորման կամ ծառայությունների փոխանցման կամ տրամադրման հետ դեպի Իրաք, Ռուսաստան կամ Կորեայի ժողովրդական դեմոկրատական հանրապետությունից կամ Իրանից, ասվում է լիցենզիայում։ Լիցենզիայի հավելվածում թվարկված են այն ընկերությունները, կազմակերպությունները եւ անհատները, որոնց հետ այժմ թույլատրվում են գործարքներ կատարել, այդ թվում Սիրիական արաբական ավիաուղիները, Սիրիայի առևտրային բանկը, Սիրիայի կենտրոնական բանկը, Սիրիական գազային ընկերությունը, Սիրիական նավթային ընկերությունը, Լաթակիայի նավահանգիստը, Սիրիայի էներգետիկայի նախարարությունը եւ Սիրիայի զբոսաշրջության նախարարությունը։ ԱՄՆ-ի կողմից Սիրիայի դեմ պատժամիջոցները կասեցնելու որոշումը երկու երկրների միջև նոր հարաբերությունների հաստատման առաջին քայլ էր, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիո։ Այսօրվա գործողությունները ներկայացնում են նախագահի տեսլականի իրականացման առաջին քայլը Սիրիայի եւ Միացյալ Նահանգների միջև նոր հարաբերությունների վերաբերյալ։ Նախագահ Թրամփը Սիրիայի կառավարությանը հնարավորություն է տալիս խթանել խաղաղությունն ու կայունությունը, ինչպես Սիրիայի ներսում, այնպես էլ հարևանների հետ Սիրիայի հարաբերություններում, ասել է Ռուբիոն պետդեպարտամենտի կողմից հրապարակված հայտարարության մեջ։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ ԱՄՆ-Իրան բանակցությունների 5-րդ փուլն ավարտվել է առանց որևէ համաձայնության։ Կողմերը համաձայնել են շարունակել քննարկումները, հաղորդում է Wall Street Journal-ը։ Ավելի վաղ Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության ղեկավար Աբբաս Արաղչին հայտարարել էր, որ Իրանն ու Միացյալ Նահանգները ավելի մեծ փոխհմբռնման են հասել Հռոմում Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցություններից հետո։ Հռոմում ԱՄՆ-Իրան բանակցությունների 5-րդ փուլն ավարտվեց առանց համաձայնության, սակայն կողմերը համաձայնեցին շարունակեն քննարկումները։ Է հրատարակությունը։ ԱՄՆ-ն եւ Իրանը ձգտում են սահմանել Թեհրանի միջուկային ծրագրի վերաբերյալ նոր համաձայնագրի պարամետրեր, իսկ համաձայնագրի կարևոր մանրամասները նախատեսվում է քննարկել ավելի ուշ։ Մոսկվայի հետ հարաբերությունների կարգավորումը ավելի կարևոր է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի համար, քան միջնորդ լինելը ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման հարցում։ Այս մասին ասել է միջազգային եւ անվտանգության հարցերի գերմանական ինստիտուտի ավագ գիտաշխատող Սաբինա Ֆիշերը։ Այս մասին հայտնում է Շպիգելը։ Նրա խոսքով Թրամփը կարող է հրաժարվել հակամարտության կարգավորման հարցում միջնորդությունից, եթե այդ գործընթացը խոչընդոտ դառնա Ռուսաստանի հետ հարաբերությունների վերականգնման համար։ Ֆիշերը հավելել է, որ ուկրաինական կողմը Թրամփի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի շփումներն ընկալում է որպես պոտենցիալ սպառնալիք։ Եվրամիության երկրները պետք է պատժամիջոցներ սահմանեն Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի դեմ լրագրողների հետ կապված ամբողջ դաշինքի դեմ ապակայունացնող գործունեության համար։ Այս մասին հայտնել է Բերլիներ Ցեյտունգի թղթակիցը։ Նա ասել է, որ ֆոն դեր Լեյենը պետք է պատժի ենթարկվի, քանի որ նա օգտագործում է իր ուժը հասարակությունից թաքցնելու պատվաստանյութերի խարդախության մասին փաստաթղթերը։ Ավելի վաղ քաղաքագետ Ալեքսանդր Ռարը ասել էր, որ ֆոն դեր Լեյենը շատ թշնամիներ ունի Եվրամիության կառավարությունում, ուստի COVID-19-ի պատվաստանյութերի հետ կապված սկանդալը կարող է վերջնականապես փչացնել նրա հեղինակությունը։ Հնարավոր է նաև, որ նրա հրաժարականի կոչեր հնչեն։
Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների երկրորդ փուլը կարող է տեղի ունենալ մայիսի վերջին, սակայն ժամկետները կախված են Վատիկանին որպես միջնորդ ընդունելու Մոսկվայի պատրաստակամությունից։ Այս մասին հայտնում է Bloomberg գործակալությունը։ Եվրոպացի պաշտոնյաներն ասում են, որ քննարկումներ են ընթանում բանակցություններում Վատիկանի որպես պոտենցիալ հյուրընկալողի կամ միջնորդի դերի շուրջ։ Բանակցությունները կարող են տեղի ունենալ արդեն հաջորդ շաբաթ, թեև դա կախված է Ռուսաստանի պատրաստակամությունից մասնակցելու դրանց, ասվում է գործակալության հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տանը օտարերկրյա առաջնորդների հետ իր հանդիպումները վերածել է սոված խաղերի։ CNN-ի լրագրող Սթիվեն Քոլինսոնը այսպես է մեկնաբանել Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահ Սիրիլ Ռամաֆոսայի Վաշինգտոն կատարած այցը։ Լրագրողի խոսքով օտարերկրյա առաջնորդները ԱՄՆ նախագահի սրբազան ворջ են մտնում իրենց քաջությամբ, քանի որ ասուլիսների ժամանակ նա իրեն ըմբշամարտիկի պես է պահում։ Քոլինսոնը պնդում է, որ Թրամփի մոտեցումը կարող է դիտվել որպես ԱՄՆ նոր նախագահական վարչակազմի արտաքին քաղաքականության փոխաբերություն, որը քաոսային է քաղաքականացված եւ լցված դավադրության տեսություններով։ Ռուսաստանը շահագրգռված չէ Վատիկանի ներգրավմամբ Ուկրաինայի հարցով բանակցային գործընթացում։ Մոսկվան նախընտրում է շարունակել անցյալ շաբաթ Ստամբուլում սկսված պատվիրակությունների հանդիպումները։ Այս մասին գրում է Bloomberg-ը, հղում անելով աղբյուրներին։ ԱՄՆ-ի եւ եվրոպացի առաջնորդները ձգտում են Վատիկանին Ռուսաստանի եւ Ուկրաինայի խաղաղ բանակցություններ մեջ մտցնելու այն բանից հետո, երբ նախագահ Դոնալդ Թրամփն ասաց, որ Հռոմի Պապ Լևոն 14-ը հետաքրքրություն է հայտնել այդ գաղափարի նկատմամբ։ Նշվում է, որ ռուս պաշտոնյաները չեն ծրագրում, որ նախագահ Վլադիմիր Պուտինը այս պահին կմեկնի Վատիկան կամ որևէ այլ տեղ։ Փոխարենը ասվում է, որ Մոսկվան կենտրոնացած է մայիսի 16-ին Ստամբուլում տեղի ունեցած տեխնիկական բանակցությունների շարունակման վրա։ Արցախից բռնի տեղահանված 9451 անձ մայիսի 20-ի դրությամբ դիմել է ՀՀ քաղաքացիություն ստանալու համար։ Հայտարարել է Հայաստանի ներքին գործերի փոխնախարար Արմեն Ղազարյանը։ Նույն օրվա դրությամբ մենք ունենք 8315 անձ, որոնք ՀՀ նախագահի հրամանով ստացել են Հայաստանի քաղաքացիություն, հայտնել է նա։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կարգադրությամբ պատգամավորներ Հայկ Ցիրունյանի եւ Հրաչյա Հակոբյանը 5 օրով գործուղվում են Բուխարեստ։ Նրանց հետ կմեկնի նաեւ ազգային ժողովի աշխատակազմի արտաքին կապերի վարչության միջազգային կազմակերպությունների բաժնի մասնագետ Աննա Հովակիմյանը։ Ազգային ժողովի պատգամավորները Բուխարեստում կմասնակցեն ուղղափառության միջխորհրդարանական վեհաժողովի գլխավոր վեհաժողովի 32-րդ հերթական նիստի աշխատանքներին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը տեսանյութ է հրապարակել իր կարճատև արձակուրդից։ Տեսանյութում երևում է, որ ինքը, նրա տիկին Աննա Հակոբյանն ու իրենց դուստրը Ալփին արագընթաց գնացքում են։ Սերբիան որպես Եվրամիության անդամակցության թեկնածու ներկայումս կանգնած է ռազմավարական ընտրության առաջ երկիրը պետք է ընտրի որտեղ ուզում է լինել։ Այս մասին հայտարարել է Եվրոպական դիվանագիտության ղեկավար Կալասը, փոխանցում է Associated Press-ը։ Սերբիան կանգնած է ռազմավարական աշխարհառազմավարական ընտրության առջև, թե որտեղ է ուզում լինել, նշել է նա։ Կալասի խոսքով Սերբիայի եվրոպական ապագան կախված կլինի այն արժեքներից, որոնք նա կպաշտպանի։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը քննարկում է Հարվարդի համալսարանից բացի այլ համալսարաններ օտարերկրյա ուսանողների ընդունելության արգելք սահմանելու հնարավորությունը։ Այս մասին Fox News-ին տված հարցազրույցում հայտարարել է ԱՄՆ ներքին անվտանգության նախարար Քրիստի Նոեմը։ Մենք անպայման քննարկում ենք սա, թող սա նախազգուշացում լինի մյուս բոլոր համալսարանների համար։ Մաքրվեք, շեշտել է նա։ Անդրադառնալով լրագրողի հարցին, Թրամփը եւ նրա վարչակազմը բազմաթիվ հայտարարություններ են արել Հարվարդի եւ այլ հեղինակավոր ամերիկյան համալսարանների վերաբերյալ։ Իշխանությունների կարծիքով համալսարանը չի կարող ապահովել հրեական ծագում ունեցող ուսանողների լիակատար անվտանգությունը, որոնց սպառնում են պաղեստինամետ ակտիվիստները, որոնք դեմ են Իսրայելի կողմից Գազայի հատվածում իրականացվող ռազմական գործողություններին։ ԱՄՆ առողջապահության եւ սոցիալական ծառայությունների նախարարությունը չեղարկել է Հարվարդին տրամադրված $60 միլիոն դաշնային դրամաշնորհները, այն պատճառով, որ այն չի կարողանում լուծել հակասեմականության, էթնիկ եւ ռասայական խտրականության հարցերը։
Եվրամիության խորհուրդը մայիսի 27-ին լսումներ կանցկացնի Հունգարիային Եվրոպական միության մասին պայմանագրի 7-րդ հոդվածի համաձայն համայնքում քվեարկության իրավունքից զրկելու հարցի վերաբերյալ։ Նախարարները կանցկացնեն Հունգարիայի վերաբերյալ 8-րդ լսումը համաձայն Եվրոպական խորհրդարանի կողմից նախաձեռնված 7-րդ հոդվածի ընթացակարգի։ Նշվում է ծրագրում Եվրոպական միության մասին պայմանագրի 7-րդ հոդվածը նախատեսում է համայնքի պետությունների որոշակի իրավունքներ, այդ թվում երկրի ներկայացուցչի քվեարկության իրավունքը Եվրամիության խորհրդում կասեցնելու հնարավորություն կապված ընդհանուր արժեքներին հակասող գործողությունների հետ։ Ավելի վաղ բրիտանական Financial Times թերթը հայտնել էր, որ Եվրամիության շատ պաշտոնյաներ քննարկել են Հունգարիայի ձայնի իրավունքից զրկելու հարցը Բուդապեշտի կողմից համայնքի կարևորագույն որոշումները, առաջին հերթին Ռուսաստանին վերաբերողները արգելափակելու կարողության պատճառով։ Իսրայելի պաշտպանության ուժերը հայտնել են, որ Եմենից Իսրայելի ուղղությամբ հրթիռ է արձակվել եւ որ հակաօդային պաշտպանության համակարգերը որսացել են այն։ Իսրայելի պաշտպանության ուժերը հայտնաբերել են Եմենից Իսրայելի տարածքի ուղղությամբ հրթիռ է արձակում եւ Իսրայելի ռազմաօդային ուժերի հակաօդային պաշտպանության համակարգերը աշխատում են սպառնալիքը կասեցնելու ուղղությամբ։ Ասվում է բանակի Telegram ալիքում տեղադրված հայտարարության մեջ։ Ավելի ուշ բանակը հայտնել է, որ հրթիռը որսացել են։ Հութիները 2023 թվականի վերջից ի վեր հարյուրավոր հրթիռներ եւ անօդաչու թռչող սարքեր են արձակել Իսրայելի ուղղությամբ վկայակոչելով Գազայի պաղեստինցի ժողովրդի հետ համելաշխությունը, որտեղ շարունակվում է Իսրայելի ռազմական գործողությունները։ Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահ Սիրիլ Ռամաֆոսայի այցը Միացյալ Նահանգներ, որի ընթացքում նա հանդիպեց Ամերիկայի առաջնորդ Դոնալդ Թրամփի հետ, հաջող էր։ Նախագահ Ռամաֆոսան հաջողությամբ ավարտեց աշխատանքային այցը Միացյալ Նահանգներ։ Նախագահ Թրամփի հրավերով այցի նպատակն էր վերականգնել եւ վերակենդանացնել Հարավային Աֆրիկայի եւ Միացյալ Նահանգների միջև երկկողմ հարաբերությունները, ասվում է Հարավաֆրիկյան Հանրապետության առաջնորդի գրասենյակի հայտարարության մեջ։ Պարագվայը, որը Հարավային Ամերիկայի միակ երկիրն է, որը ճանաչում է Թայվանը, հարթակ է առաջարկում կղզու ղեկավարության հետ ԱՄՆ-ի կամ Ճապոնիայի բանակցությունների համար։ Այս մասին The Japan Times թերթին տված հարցազրույցում հայտարարել է հանրապետության նախագահ Սանտիագո Պենյան։ Աշխարհում շատ տեղեր չկան, որտեղ կարող են հանդիպել Թայվանի նախագահը եւ մեր լավ ընկերները հանդիսացող այլ երկրների առաջնորդները։ Մենք պատրաստ ենք աջակցել Թայվանին եւ լինել նրա ամուր դաշնակիցը, նշել է լատինաամերիկյան պետության ղեկավարը։ Ես ԱՄՆ նախագահին ասացի, որ եթե նա երբևէ ցանկանա հանդիպել Թայվանի նախագահի հետ, կարող է դա անել Պարագվայում, հավելել է Պենյան։ Նա նաև նշել է, որ իր երկիրը պատրաստ է նպաստել Թայվանի եւ Ճապոնիայի միջև երկխոսությանը։ Ըստ The Japan Times-ի, Թայբեյի եւ Տոկիոյի բարձրաստիճան պաշտոնյաները մայիսին արդեն հանդիպել են Թայվանի մայրաքաղաքում գտնվող Պարագվայի դեսպանատանը։ Ուկրաինական կողմից խաղաղության համաձայնագիրը ստորագրելու օպտիմալ տարբերակը կլինի Ուկրաինայում ընտրությունների անցկացումը, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Եվ այդ ժամանակ կտեսնենք, թե ով ունի լեգիտիմություն Ուկրաինայի իշխանությունների շրջանում։ Գործող սահմանադրությունը նախագահն շատ մանրամասն վերլուծել է, բայց հավանաբար լավագույն տարբերակը կլինի ընտրությունների անցկացումը, ասել են լրագրողներին Հարավային Ռուսաստանի պատմական հողերը, ազգային ինքնությունը եւ ժողովուրդների ինքնորոշումը բարձր մակարդակի համաժողովի շրջանակներում։ Իսկ այժմ եղանակի մասին Երևանում մայիսի 24-ին կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է 27-ին երեկոյան 28-ից 29-ին գիշերը եւ կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում 13-ից 15 մետր/վայրկյան արագությամբ։ Մայիսի 25-ին 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մարզերում մայիսի 24-ից ցերեկը 25-ին եւ 27-ին, կեսօրից հետո 28-ի 29-ի գիշերը եւ կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Մայիսի 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին արևմտյան 2-ից 5 մետր/վայրկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 17-ից 20 մետր/վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։